Ողջույն արգելի հեռուստադիտողներ եւ համացանցի հետեւորդներ, բարևսուրեն։ Ողջույն Դավիթ։ Քանի դեռ բակից դուրս չենք եկել, կարող եմ չհամրակապվել, չէ՞։ Այո։ Հատուկ դանդաղ կքշեմ, որ կադրը գեղեցիկ լինի։ Ուր ենք գնում։ Ուղևորվում ենք Չարբախ։ Եվ այնտեղ մեզ Ժիրայր Ոսկանյանն է սպասում։ Ահա, մեկնաբան հաղորդավար։ Հա, Ժիրայրը պատերազմից հետո կարծես լուրջ խնդիրներ ունի անընդհատ։ Հուսանք կարծես թե, այո, Սև գիծը ավարտվել է եւ Սպիտակ գծի մեջ է Ժիրայրը հայտնվել։ Գնանք պարզաբանենք, մանրամասները իմանանք։ Այո, գնանք մենք հարցեր տանք, քանի որ հաճախ նա է հարցեր տալիս։ Այս անգամ մենք հարցեր տանք։ Գնացեք։ Դուք հարց ունեք Ժիրայրին, Դավիթ։ Իհարկե։ Եվ որն է։ Ասացեք, կհնչեցնեմ։ Վերջը ինչ ալներ։ Նկատի ունեք աշխարհի, Հայաստանի, ձեր հին մեքենայի։ Գնացինք։ Բարևձեզ։ Ողջույն, Ժիրայր։ Ողջույն, Սուրեն։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք մեզ հյուրընկալել։ Ես եմ շնորհակալ, համեցեք։ Ձեզ մոտ դեժավյու չի, մենք էլի ձեզ Ժիզելի հետ ենք դիմավորում։ Չեմ հիշում, դա երի տարիներ առաջ։ Այո։ Ինչքան բան փոխվեց այդ օրվանից։ Ուրախ եմ ձեզ առողջ եւ ուրախ տրամադրությամբ տեսնել։ Շնորհակալ եմ, Սուրեն։ Դե պատմեք, ինչպես եք։ Նախ եւ առաջ ուր ենք եկել մենք։ Դուք եկել եք իմ ծնողների տուն։ Մինչ հիվանդանալը փորձարեցի նաեւ առանձին ապրելու, ապրեցի որ ժամանակ, հետո արդեն հիվանդանալուց հետո, քանի որ խնդիրներ ունեի, չէի կարողանում ինքսի մասին հոգտանալ, տեղափոխվեցի էլի այստեղ։ Այստեղ եք ծնվել, այստեղ մեծացել, տարիներ ժամանակ այստեղ ապրել, այս Բաքում խաղացել, այս դպրոցը հաճախել, դիմացի դպրոցը հաճախել։ Պարզ է, ես չգիտեմ, ցանկություն չունեի ձեր հիվանդության պատմության մասին խոսելու, բայց քանի որ դուք բարձրացրեցիք այդ թեման, կարծում եմ շատ հեռուստադիտողների հետաքրքիր է։ Այնուամենայնիվ, ինչ տեղի ունեցավ ձեզ հետ, մի պահ իսկապես շատ կրիտիկական էր, որովհետև բոլորը հետևում էին ձեր առօրյային եւ փորձում էին հասկանալ, գտան թե ինչ է տեղի ունեցել, թե ոչ։ Իրապես կրիտիկական պահեր շատ կային ու գտան Երևանում իմ բժիշկը այն ախտորոշումը, որ արեց, դրանից հետո ես ստացա որոշակի կոնկրետ արդեն բուժում, արդեն սկսեցի ինձ լավ զգալ, կազդուրվել, հետո տեղափոխվեցի Գարնանը, Իսրայել, ընտեղ եմ անցել ստուգումներ, ընտեղ էլ հաստատեցին, որ ինչ Երևանում արել են, ամեն ինչ ճիշտ է արված եղել, բայց Իսրայելում մի բանի հետ համաձայն չէին, որ դա չի հենց բուն հիվանդությունը, դա հետևանք է, բայց Իսրայելում էլ ինձ որևէ կոնկրետ բան չասեցին, այսինքն երկու կողմից էլ մնացին են հաստատման, որ հիմնականում ավելի ստրեսային հետևանքներ են։ Ահա, դուք չեք կարողանում ինքնուրույն քայլել, չեք կարող տեղաշարժվել, լուրջ խնդիրներ, թուլություն եք զգում։ Դե թուլություն, ցավեր, անտանելի ցավեր էին լինում, ու քանի որ ոչ մի բժիշկ չէր կարողանում ինձ օգնել, ինձ անգամ ցավազրկող չեն կարողանում նշանակել։ Նույնիսկ լեգենդներ պատտվեցին, միգուցե լեգենդներ չեն, որ ձեզ Շուշիում թունավորել են եւ այդ թունավորման հետ կապված հիմա մի բան ասեմ, որ ոչ մի տեղ երբեք չեմ ասել, ու ինչի եմ գնացել Մոսկվա։ Նավալնիի հետ էին համեմատ։ Ինձ թունավորման մասին Մոսկվայի, մենք Արիան հետազոտություն ուղարկեցինք, մասնավոր կլինիկա, այնտեղից են ուղարկել պատասխան թունավորման վերաբերյալ եւ Մոսկվայից ասել են, որ պետք է շտապ տեղափոխվել Մոսկվա, դրա համար այդ պրոցեսը շատ արագ եղավ ու ես շատ արագ էլ նաեւ հետ վերադարձա։ Առողջություն ձեզ։ Շնորհակալ եմ բոլորիս։ Եվ գիտեք ինչն է շատ հաճելի եւ կարեւոր, միանգամից ձեր շուրջ համախմբվեցին շատ ու շատ մեր հայեր, բարեկամներ։ Այո, ինձ համար էլ անսպասելի։ Գոհարը շատ լավ կազմակերպել էր այդ ամենը, շնորհակալ։ Գոհարը առաջամարտիկներից էր, իսկապես ես էլ շատ շնորհակալ եմ բոլորին, ովքեր ցանկացած աջակցության ֆորմատով իմ կողքին են եղել, ես շատ երախտապարտ եմ ու գնահատում եմ։ Լավ, մի փոքր անդրադառնանք ձեր տանը։
Պատմեք, ներկայացրեք ձեր։ Ինչ ներկայացնեմ, սա խոհանոցն է, բավականին մեծ, խոհանոցը ժամանակին ավելի մեծ էր, հետո մենք որոշեցինք մի քիչ։ Շատ հյուրասենյակ է նաև, չէ՞։ Հա, այստեղ ենք մեծապես ժամանակ անցկացնում, հետո մի քիչ ավելի փոքրացրեցինք, այդպես, դուրսենյակներ, այնտեղ կան իհարկե հյուրասենյակներ, բայց դրանցից գրեթե որևէ մեկը չի օգտվում, մենք մեծամասամբ այստեղ ենք, երեկոները կամ առավոտյան։ Երկու սառնարան, մեկը չի բարո։ Մեկը սարցան։ Հա, սարցան։ Հա, չէ, բավարար։ Ովքեր են այստեղ ապրում։ Ապրում եմ ես, մայրս ու հայրս, Ժիզելը ամեն վիքենդին տատիկի եւ պապիկի մոտ է լինում։ Ու մեծամասամբ ազատ օրերը մեզ հետ են այն անցկացնում։ Շատ լավ։ Եվ շունս, իհարկե։ Ուր է շունը։ Շունը հիմա երևի փախկվել է, բայց կգա։ Ժիրայ, դուք տուն եք շտապում թե տնից։ Ինձ թվում է բոլորի մոտ եղել են ժամանակներ, որ տնիցել են փախել, շտապելել են տուն, հիմա ես շտապում եմ տուն։ Այո, շատ լավ է։ Ժիրայ, նաև հեռուստատեսունից կարծեմ այնտեղ որտեղ որ աշխատում եք, մի պահ հեռացաք, հետո վերադարձաք, ինչու՞մն էր բանը։ Դե հեռուստատեսությունը հայտարություն արեց, կային որոշակի, դրանք տարաձայնություններ էլ չեմ կարող կոչել, որովհետև բովանդակային երբևէ խնդիրներ չենք ունեցել, պարզապես գուցե իրավիճակ է եղել, որ երկու կողմս էլ բավականին էմոցիոնալ ենք եղել տվյալ պահին ու շատ կտրուկ որոշումներ ենք կայացրել, այնուհետև սառել ենք և փոխադարձ համաձայնությամբ որոշել ենք շարունակել համագործակցությունը։ Պարզ է, բայց ես կարծում եմ դուք այն լրագրողներից եք, որ կարող եք հենց ինքնուրույն ինչ-որ մի բան կազմակերպել, այսօր փարքաստու համացանց կա և այսպես առանձնապես բարդ չէ, հետևորդներ էլ ունեք, կարծում եմ։ Սուրեն, ժամանակին փորձել եմ ու բավականին գոհ էի ընթացքից, հիմա էլի այդ փուլում եմ, որոշակի այսպես ասենք պաշար եմ հավաքում պրոդուկտի տեսքով, որ հետո կարողանամ արդեն շատ ավելի նոր ձևով շարունակել, որևէ կապ չի ունենա իմ հեռուստատեսային աշխատանքի հետ, բացառապես ես առանձին իմ մտքերով, իմ մոտեցումներով։ Պարզ է, երբ որ պատրաստում էինք նկարահանման, ես տեսա, որ դուք հետևում եք ձեր հաղորդմանը, հանդիպում էր, հաղորդում էր, և ինչու պատճառը որն է, փորձում եք հետևել ձեր խոսքին, թեթերություններին, հարցադրումներին։ Պատճառը բնականաբար այդ բոլորի խումբն է, բայց նաև կան հարցազրույցներ, որոնցից ես հարցազրույցի ընթացքում հասկանում եմ, որ կարելի է դեռ շատ ավելին քաղել, եւս մեկ անգամ այդ հարցազրույցը լսելով, արդեն ոչ թե որպես հարցազրուցավար, այլ կողքից դիտող լսող, հետեւաբար նաեւ փորձում եմ այն հարցազրույցները, որոնք ինձ համար կարծում եմ բովանդակային իմաստով արժեքավոր են, եւս մեկ անգամ լսել ու բնականաբար ինչ չէ, միշտ սովորել։ Ժիրայր, ինչու գնացիք այս ասպարես, որ պատճառը, հա։ Դե, որ ասեմ, հենց 16 տարեկանից մտածում էի սպորտսմեն դառնալ։ Հա, չէ, այդ ուղղակի հոբի է։ Սուտ կլինի, որ ասեմ, հա, 16 տարեկանից այդպես մտածում էի, որ ես պետք է զբաղվեմ լրագրությամբ, հանրային շահը սպասարկեմ ու նման բաներ, իհարկե ոչ, ուղղակի զուտ գրավում էր այդ աշխատանքը ու որոշեցի, որ բանակից վերադարձա, որոշեցի, որ ինչու ոչ, ես մասնագիտությամբ քաղաքագետ եմ, որոշեցի, որ պետք է ավելի շատ պրակտիկա անցնեմ հենց լրագրության մեջ ու բարեբախտաբար շատ սահուն ստացվեց այդ անցումը։ Եվ ես հայտնվեցի ռադիոյում, հետո հեռուստատեսություն ու այդպես շարունակ։ Ովքեր են ձեր հյուրեր լինում։ Մեզ փորձում եք հյուրասիրել։ Այո, հյուրասիրեցիք, մենք ասացինք նախ եւ առաջ առաջին հատվածը նկարենք եւ հետո։ Դե մեր հյուրերը սովորաբար ընկերներ, հարազատներ, բարեկամներ, ընտանիքի բարեկամներ, այսպես մեր տանը գրեթե միշտ մարդ է լինում։ Բարեկամներ շատ ունենք ու անընդհատ եկող գնացող լինում է, ինչպես ասում են։ Բայց ես երևի ավելի հետաքրքիր է ձեր ընկերական շրջապատը։ Դե, այսպես ասեմ, մենք յուրաքանչյուրս մենք ենք ընտրում մեր ընկերներին, արդեն ելնելով մեր արժեքներից ու նախասիրություններից, հետևաբար, հա, ինձ կարող է շատ ավելի հաճախ ավելի հարմարավետ լինել իմ ընկերական շրջապատում, քան շատ, ասենք, հեռավոր բարեկամների, որոնց հետ առանձնապես հաղորդակցության միջոց էլ կամ չունեմ։ Ինչ դաջվածք է հայտնվել ձեզ մոտ, նոր է կարծես, չէ՞։ Հա, դաջվածքը նոր է, գրված է արևմտահայերենով «Կյանք եւ ազատություն», որևէ կապ չունի Ռոբերտ Քոչյանի պատկերացրած կյանքի եւ ազատության հետ։ Կարծեմ դաշնակցություն ունի, չէ՞, «Մահ կամ ազատություն», ճիշտ եմ հիշում։ Գուցե,
Բայց հա, բայց բացարձակապես դաշնակցության կամ քաղաքական որևէ ինչ որ փիլիսոփայության գաղափարախոսության հետ առանջություն չի դա համար ազատությունը ունենալ սեփական հերոստատեսություն, որը կլինի անաչար, որովևիցե մեկի կողմը չի պահի, ինչ է դա համար ազատություն։ Չէ, ինձ համար ազատությունը ի սկզբանե իմ ընտրության հնարավորությունն է, որ ես կարող եմ ընտրություն կատարել ու ազատությունից ելնելով ինձ համար պայմանավորված են բոլոր մնացած հանգամանքները։ Ազատությունը ինձ համար ենթադրում է անվտանգություն, ընտրություն, հնարավորություն, ազատություն դա դրսևորվելու ազատություն ամեն ինչում, հա։ Իհարկե, երբ դու գիտես սահմանները, հա, չափի մեջ ես։ Պարզ է։ Փաստորեն պատճառը, որ ընտանիք չեք կազմում, չեք ամուսնանում, դա ազատության ձգտումն է։ Չէ, չեմ կարծում, որ ընտանեկան ֆորմատը կամ ինստիտուտը ազատության սահմանափակում է, հակառակը։ Իհարկե սահմանափակում է։ Օրինակ ինչ, արդեն պարտական եք մեկ կնոջը դու դա ընտրություն է, ես ասում եմ, ազատություն ընտրություն է, դու ընտրում ես դա, եթե դու չես ընտրում, մի ընտրի, քեզ ոչինչ չի ստիպում։ Սահմանափակումներ կարող են լինել մի խոսքով բազում, բայց դա ընտրություն է, չէ, եթե դուք ազատ չլինեք, չեք կարելի այդ ընտրությունը, դուք ինքներդ ընտրում եք դա։ Հնարավոր է բացարձակ ազատ լինել։ Հնարավոր է։ Հա, այո։ Ես կարծում եմ ոչ, մենք կախված ենք բազում հանգամանքներից և այդ հանգամանքները մեր ազատությունը սահմանափակում է։ Եթե մենք փորձենք ավելի շատ սյուրվենք կամ գնանք դեպի փիլիսոփայություն, այսինքն այնտեղ որտեղ մենք ծնվում ենք, նշանակում է արդեն մենք ազատ չենք, մենք սահմանափակվեցինք տարածքով, չգիտեմ, մենք սահմանափակվեցինք մեր ֆիզիոլոգիական կարողություններով, անձնագրի հզորությունով, օրինակ, եթե այդքան խորանում ես, ուրեմն ամեն ինչ անիմաստ է, ազատությունը ներսում է քո զգացողությունը, քո ընտրությունը։ Չնայած ինչպես է սկսվում ձեր օրը, հարթնացակ։ Արթնանում եմ մի 5-10 րոպե, պարկում եմ, ինձ համոզում եմ, որ պետք է վեր կենալ, հետո անպայման սուրճ։ Դա ժամը քանիսն է։ Սովորաբար արթնանում եմ 8-8:30, անկախ նրանից աշխատանքի եմ կամ անելու բան չունեմ, այդ ժամին եմ արթնանում։ Սուրճ եմ խմում բնականաբար, նախաճաշում եմ, փորձում եմ հնարավորինս այդ կոնցեպտը պահել, որովհետև ինձ թվում է օրվա մեջ ամենահաճելի պահը դա հենց առավոտն է, երբ արթնանում ես ու ինչ որ սովորություն ունես, որը պետք է անես, լուռ, հանգիստ ինքդ քեզ հետ, այդ ինձ համար այդ օրվա ամենակարևոր սկիզբն է։ Այս հատվածը կարծես հա ձեր բնականի առաստաղ մի փոքր ցածր է, թե՞ ինչ լինում, հա։ Հա, առաստաղը փոքրինչ ցածր է, որովհետև ազատությունը սահմանափակում է, օդը քիչ է։ Դե պատուհան կա սուրեն, կարող ես բացել։ Կոսկը կանգնել։ Դա պատճառը, որովհետև թեև մենք երկրորդ հարկում ենք ապրում, բայց սա տանիք է։ Ահա, հետևաբար տանիքը որոշակի թեկություն է ունեցել ի սկզբանե, ու դրա համար, այո, առաստաղը որոշակի թեկություն ունի, հյուրասենյակում էլ կա այդ թեկությունը, այնտեղ ավելի վառ է զգացվում։ Հա, սա ավելացած։ Սա, այո, ավելացված հատված է։ Այո, հայերը էսպես այդ գիծ ունեն, շենքերը էսպես ձևափոխում են, անպայմանում են տարածքը, շատացնում են, բռնազարդում են, գրավում են։ Մենք էլ անմասն չենք մնացել։ Դե մարդիկ իշխանությունն է բռնազարդում, մենք էլ տարածքն ենք։ Մի փոքր չքաղաքականացնենք մենք։ Բացարձակ։ Կարծում դրա կարիք չկա, եթե ցանկություն են վստահաբար չունենք։ Գնանք դեպի մի ուրիշ հայր։ Գնանք այստեղ։ Այո, գնացինք։ Այս սենյակում հիմա ես եմ ապրում։ Ժամանակին այստեղ փոքր եղբայրս էր, հետո երբ արդեն նա տեղափոխվեց, այսինքն առանձին է ապրում, ես իմ սենյակից տեղափոխվեցի այստեղ ամառները, որովհետև այստեղ հով է, իմ սենյակը արև կողը և ամռանը դե երևանյան արևը ահավոր է, այստեղ եմ հիմա ապրում, այդպես, այստեղ եմ անցկացնում իմ անկյուն գիշերները։ Անկում, ինչ են ձեր գիշերները անկում։ Դե լինում են գիշերներ, որ մտածում եք։ Այո, մտածում ես։ Թե ինչպես դարձնել ավելի հետաքրքիր կյանքը, հա։ Գուցե։ Ում հետ ընտանիք կազմում ել։ Տարբեր է։ Իրեն քան դուհարն է պատճառը, որ դուք ընտանիք չեք կազմում։ Ճիշտ ասեմ։ Չէ, գոհարը չի պատճառը, գոհարը հակառակ է, գոհարը միշտ խրախուսում է, օգնում է։ Բայց առաջարկում է այդ լավ աղջիկ եմ տեսել այստեղ եւ այլն։ Գոհարը միշտ ունի առաջարկելու բան, այսպես պատասխանեմ, բայց չէ, գոհարը ընկերական հարաբերությունների մեջ ունի։
ճամպրուկ եմ տեսնում, որտեղից եք վերադարձել կամ ուր եք պատրաստում մտնել։ Վերջերս վերադարձել ենք Հունաստանից, ճամպրուկը այստեղ այդպես էլ մնացել է, մեջ անգամ դեռ իրեր կան։ Երբ էիք Հունաստանում։ Հունաստանից երբ վերադարձանք, չեմ էլ հիշում, հունիսի, չեմ հիշում քանիսներ արդեն։ Վերադարձել եմ, չեմ հավաքել, Պորոս։ Պորոս մենք եղել, Աթենքում բնականաբար, ու այդպես նա շատ երկար հատավ չէ, մոտ 9-10 օր մնացինք հանգստացանք։ Այսօր վերջ արդեն անցնում եք աշխատանքի եւ այլևս ամռանը տեղ չունեք մեկնել։ Չէ, պլաններ ունեմ իհարկե, բայց տեսնենք, դե հիմա ես մի քանի տարբերակ եմ մտածում։ Նախ ընտրում եք ծովային, արևային, թեև ես ամառվա սիրահար չեմ, այսինքն Երևանյան ամառվա, ես բացառապես չեմ հասկանում մարդկանց, ովքեր ամռան տապին 3 ամիս ասֆալտի մնալ, վրա մնալը, չգիտեմ, գերադասում են ավելի զով եղանակների, բայց եթե կացով, մեծ սիրով։ Մտածում եմ, չգիտեմ, գուցե Իտալիա կամ Իսրայել նորից, որովհետև Իսրայելը ինձ բավականին հետաքրքիր թվաց։ Դավիթը նոր Թունիսից է վերադարձել, մի քանի օր ինչ Հայաստանում է, շատ գոհ է, եւ ասում է, որ տպավորություններով կիսվի, գուցե ուղղությունը փոխի։ Ծաղկաձորում կամ Սևանում մի քանի անգամ ավելի թանկ է հանգստանալ եւ հանգիստ վայել, քան Թունիսում օրինակ։ Դե տրամաբանական է։ Այո, անպայման տրամաբանական։ Դե մեզ մոտ միշտ այդպես է եղել, մենք արդեն սովորել ենք, որ Հայաստանում պետք է հանգստանալու համար պետք է բավականին մեծ ռեսուրսներ ունենաս, իսկ նույն հաջողությամբ կարելի է գնել ծովափնյա ինչ-որ երկիր, դրա կես գումարը վատնել ու նորմալ հանգստացած, նոր մշակույթ, նոր մարդկանց, նոր հետաքրքրություն գույներ տեսած վերադառնալ։ Դուք ձեր հարթուններում չեք բարձրացրել այդ թեման, ինչու այդպես։ Բարձրացնում ենք, դե ասում են սովորաբար այդպես պետք է լինի հիմա, այդը։ Բարձ է։ Կա այստեղ մի բան, ինչ մասին կցանկանայիք խոսել կամ ցույց տալ մեզ։ Ճիշտ ասած, չգիտեմ ձեզ կոնկրետ ինչ է հետաքրքրում։ Այդ սրվակները կարմիր եւ կապույտ, ինչ սրվակ։ Օծանելիքներ են, ոչ մի, հա։ Արաբական, հա, երևի։ Չէ, արաբական չեն, հիմա անունը չեմ ասի, այստեղ հետաքրքիր որը։ Ես այդտեղ ինչ եք կարծում։ Հա, այս գիրքը ինձ վերջերս Վարդանն է Հարությունյան նվիրել, Քաղբանտարկյալի պատմությունը։ Քաղբանտարկյալ եղել Վարդան Հարությունյան, իրավապաշտպան է։ Եվ հա, ընթերցում եմ գիրքը, բավականին հետաքրքիր ու էլի հաստատ մարդկանց խորհուրդ կտամ, ում հետաքրքիր են մեր նորագույն պատմության մութ էջերը, անպայման կարդացեք հենց առաջին ձեռքից։ Ուրիշ ինչ գրականություն եք նախընտրում։ Վերջերս մասնագիտական թե ավելի գեղարվեստական։ Դե բնականաբար մասնագիտականից չես կարող ժամանակ առ ժամանակ չես կարող չվերադառնալ, բայց ավելի շատ գեղարվեստական եմ գերադասում, ես վերջերս բավականին հետաքրքիր են դարձել արգելված գրականության շարքերը։ Վերընթերցեցի էլի 1984-ը ու բավականին ամեն անգամ այդ գիրքը կարդալուց հետո ես նորով եմ տեսնում մեր իրականությունը, նոր զուգահեռների մեջ եմ, հա, տեսնում ու ապշում եմ մարդկանց մտքի ճկունության, հեռատեսության, ժամանակի զգացողության վրա, թե որքան այդ մարդիկ խորն են եղել, որ կարողացել են պատկերել մի բան, երևույթներ, հա, իրականություն, որը այսօր թվում է թե մեր ամենաազատ ժամանակաշրջանում բավականին իրատեսական է։ Իսկ նախընտրում եք այսպես հենց գիրքը որպես գիրք կարդալ, թե այն կողմում համակարգիչ եմ տեսնում, օնլայն կամ էլեկտրոնային։ Չէ, էլեկտրոնային սարքերի հետ առանձնապես չունեմ, համակարգիչ ու նման բաներ մեծամասնամբ գործի համար նախընտրում եմ գիրքը, ոնց կա, այդպես գրքի հետ շփումն ինձ թվում է շատ ավելի կարևոր է, հա, թղթի հետ։ Այո։ Բարձր, ժյուրակ, նաև հետևելով ձեր Instagram-յան էջին, դուք շատ լուրջ սպորտով եք զբաղվում, բայց ես այստեղ ձեր ննջասենյակում ոչ մի սարք համապատասխան չեմ տեսնում։ Դե սարքը ննջասենյակում չեմ պահում, ես իմ սպորտային պայուսակներն են, սպորտի համար ինչ պետք է, երկու պայուսակների մեջ եմ պահում։ Շատ լուրջ ասվածը, չգիտեմ, որքանով է տեղին, ես սիրողական եմ հաճախում, ոչ թե հաճախում եմ նրա համար, որ պարտադիր պետք է լինել, չգիտեմ, ինչ որ գեղեցիկ կազմվածքով կամ անպայման պետք է հետևել ուրիշի աչքին հաճելի թվալ, չէ, իհարկե այդ կա դրա մեջ, բայց ամենաառանցքայինը, քանի որ ես այդքան ջիմ կոչվածի կամ մարզասրահի մեծ երկրպագուչ եմ, ամենաառանցքայինը այդ ժամանցն է, այնտեղ հնարավորություն եմ ունենում բավականին հետաքրքիր ժամանց ունենալու, երկու ժամ առողջ ժամանց, որի ընթացքում ոչ խմում ես, ոչ ծխում ես, ակտիվ շփվում ես այնտեղի մարդկանց հետ, նոր ծանոթություններ ես ձեռք բերում ու միաժամանակ կարողանում ես ինչ-որ ձևով հոգտանել քո մարմնի մասին։ Ժիրայր, առաջան արթնացակ եւ եթեր ունեք, լինում են դեպքեր, որ նա ով պիտի ձեզ հետ զրուցի,
ընդհանրապես տեղյակ չեք թեմայից կամ ոլորտից, այդ դեպքերում ինչպես եք կարողանում հետաքրքիր դարձնել ձեր հարցազրույցը։ Բնականաբար բոլորը չոր ամեն ինչ գիտակեն, պարզ է, լինում են այդպիսի դեպքեր, դրանք քննարկումներ խմբագրության հետ, քննարկում ենք որոշակի հոդվածներ ես կարդում, որ ինֆորմացիա ես հավաքում եւ այլն, որ կարողանաս այսպես ասած թեմայի մեջ լինել։ Ինձ համար ամենաանտանելի թեմաներ, չգիտեմ, բնական գիտություններ, տնտեսություն, բացարձակի մեջ։ Այսքան Վահան Քերոփյանի հետ դժվար է խոսել։ Վահան Քերոփյանի հետ խոսել եմ եւ ոչ մեկ անգամ, չէ, պրակտիկ մարդկանց հետ հեշտ է ստացվում, բայց մարդիկ, որոնք շատ ակադեմիական են, հա։ Ես ասում եմ, նա առանձնապես տնտեսությունից չի խոսում, ավելի շատ հումորային խոսակցություն։ Մենք նման ժանրի զրույց չենք ունեցել եթերում, եթե դու նման փորձառություն ես ունեցել, չգիտեմ։ Չէ, ես դեռ չեմ զրուցել դասախ ցիկի դիմաց ամենայն դեպս Վահան Քերոփյանի հետ, լավ միտք է կարելի է։ Իհարկե։ Գնանք առաջ։ Գնանք։ Եվ գնանք դեպի Խոհանոցի հատված, մենք նվերներ ենք բերել, հավանաբար այս հատվածում այդ նվերները հանձնենք եւ ապա կարծում եմ կշարունակենք մեր զրույցը։ Ջիրայր, ձեր տանը սուրճ սպառվում է։ Այո, սուրեն շատ ենք սպառում։ Ներկայացնեմ Լեբո սուրճի աղացած տեսականին, որը մշակվում եւ աղացվում է հատուկ տեխնոլոգիայով։ Հատիկավոր էսպրեսո սուրճ իր համային որակական հատկանիշներով, ինչպես նաեւ անհամեմատ մատչելի գնով, բացահայտում կլինի էսպրեսո սուրճի սիրահարների համար։ Ներկայացնեմ Տորաբիկա կապուչինո 3-ը-1-ում լուծվող սուրճը, որը ունի 100% բնական բաղադրիչներ եւ իհարկե համային յուրահատուկ եւ անմոռանալի հատկանիշներ։ Coffee Joy Tchlaskablit իր արտադրման տեխնոլոգիա եւ հատուկ բաղադրիչների շնորհիվ ունի անկրկնելի համ։ Լեբո սուրճ 3 աշխարհամասերից։ Ջրայր, ես կարծում եմ հիմա միասին կպատրաստենք եւ կվայելենք սուրճ։ Մինչեւ սիրով նկարահանման երկրորդ հատվածը սկսենք, լա՞վ։ Լա՞վ։ Ջրայր, համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը իհարկե համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են, մաքուր եւ տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպառողին է ներկայացնում ձավարեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին։ Ուշադրություն, 100% բնական կակաո ենք բերել, որը յուրահատուկ համ եւ բուր կաղորդի յուրաքանչյուր թխվածքի նաև կարող է շատ համեղ ըմպելիք լինել ձեր եւ ձեր ընտանիքի համար։ Ջրայր արդեն 20 տարի հայկական շուկայում է, շատ որակով է, շատ համեղ, կարծում եմ կարքախոսը հիշում եք Մարանիկին։ Այո, Մարանիկին կարծում եմ բոլորն են ճանաչում։ Ընտրյալ հատիկ համի գախնիկ Մարանիկ, սիրով նվիրում ենք։ Շնորհակալություն Սուրեն։ Ժիրեր Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադա կետչուպները շատ համեղ են եւ կարող են համադրվել ցանկացած ուտեստի հետ, համ որն արտնասնում է խորժակ։ Սլաբադա բուսավղերն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակարին ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչս 20 թվականի հետազոտության արդյունքների Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ Սուրեն։ Ժիրայր, ինձ այդ արքի ձեզ դուր են գալիս սևահեր կանայք, թե շիկահեր։ Ես ավելի նախընտրում եմ սևահերներին։ Այո, ես նույնպես, բայց կանայք, ովքեր որ շիկահեր են, կարող են գույնը փոխել մազերի եւ պետք է անել դա պրոֆեսիոնալ ներկերով, խոսքը վիզաժ քալրի մասին է։ Այստեղ նաև խնամքի եւ հիգիենայի պարագաներն են վիզաժի կողմից տրամադրած, իհարկե ամբողջ տեսականին այստեղ չէ, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում։ Վիզաժ քալր։ Շնորհակալ եմ։ Շարունակենք։ Շարունակենք։ Մեզ փորձում եք մեզ համար սուրճ պատրաստել, շնորհակալություն։ Այո, զրուցենք, թող պատրաստվի։ Լավ, մենք գտնում ենք խոհանոցային հատվածում, ինչպես եք ձեզ զգում խոհանոցում դուք։ Խոհանոցում ինձ շատ պատրաստողի դերում, ոչ թե սպառողի։ Հա, երկու դեպքում շատ լավ եմ զգում, սիրում եմ պատրաստել, բայց ինչ որ այնտեղ շատ սովորական առօրյա բաներ չէ, ավելի հետաքրքիր, հա։ Քանի որ ամեն օր չեմ պատրաստում, պատրաստելուց ինչ որ հետաքրքիր բան եմ փորձում մտածել։ Խոհանոցը եւ իմ սենյակը, դրանք այն տեղերն են, որտեղ ես մեծ ամասամ տնից բավականություն եմ ստանում։
Կարծում եմ ամեն տան մեջ խոհանոցը եւ քանզնական տարածքը, սենյակը, դրանք ամենայուրահատուկ տեղերն են։ Պարզ է, կարող եք խոհանոցային հաղորդում վարել։ Կարող էի, բայց դժվար վարեմ։ Ինչու՞։ Դա չգիտեմ։ Քաղաքական զրույց խոհանոցում։ Խոհանոցային քաղաքականություն։ Մի անգամ մենք այնպես փորձ ունեցանք, դու ինձ քաղաքական հարցեր ես տալի, ես այդ ընթացքում մատս կտրեցի։ Ես քաղաքականությունից բան չեմ հասկանում, որ քաղաքական հարցեր տամ, ջիրայր։ Սուրեն, դու շատ անմեղ դեմքով տալիս ես հնարավորինս ոչ նպատակահարմար հարցեր։ Անհարմար հարցեր։ Այո։ Լավ, գնանք առաջ, որպեսզի անհարմար հարց չտամ խոհանոցում, որովհետև պատրաստում եմ։ Խոհանոցը քեզ տրամադրում է դեպի անհարմարության։ Չէ։ Հակառակ։ Դու եթե անհարմար հարցեր չտաս, հարթումը հետաքրքիր չլինի։ Հա, ես համաձայն եմ, դու ազատ ես։ Ահա, ես ձեր սիրելի խաղալիքը։ Իմ սիրելի խաղալիքը։ Ես իրականում Ժիզելի եղբորս աղջիկա պարկինգն է, այսպես ասեմ։ Դե ասացի, մեծ շատ մեծ ժամանակ է անցկացնում տատիկ-պապիկի հետ, դե համար շատ իրեր ունի այստեղ։ Չգիտեմ, ես սենյակը ոնց կոչ։ Չէ, մանկությունը, վստահ եմ այս քանակի խաղալիք երբևիցե չի։ Հա, չէ, երբևիցե չեմ ունեցել, ու եթե անկեղծ ասեմ, առանձնապես այնց խաղալիք հասվածի նկատմամբ սերել է, առանձնահատուկ շատ չեմ ունեցել։ Ես ավելի շատ սիրել եմ ինտերակտիվ բնույթ, երբ դրսում ենք բոլորով հավաքվում ենք, պահկվոցի ենք խաղում ինչ-որ բան։ Հալա մոլա։ Այո։ Կլաս։ Կլաս։ Բադերի ворսորդ։ Նկարներ շատ եմ սիրում։ Նկարները արված են մեր բարեկամներից մեկի կողմից, նվիրել է ինձ Քերրիս, պատերին բոլոր նկարները, ի դեպ, բացի այս մեկից։ Այդպես, այստեղ ինչ-որ իմ պատանեկության հետ կապված ինչ-որ բաներ կան այս դարակներում, վերջին զանգ, ավարտել, ինչ-որ տենց բաներ, որոնք մի 100 տարի է ոչ մեկ չի բացել, չի նայել։ Այստեղ դուք չեք լինում։ Չէ, այստեղ գրեթե ոչ մեկ չի լինում, սա շատ հին ժամանակաշրջանի հիշողություններ են, հա, բայց այդպես մնացել են, չգիտեմ։ Գրքերը, որոնք որ գրապահանում են ձերն են, թե։ Հա, անձամբ իմը չեն, բայց մեր տան գրքերն են, որոնցից մի մասը էլի է, ես հասցրել եմ աչքի տակով անցկացնել։ Հիմնականում հայերեն, ռուսերեն էլ կան, բայց առանձնապես չեմ նախընտրում ռուսերեն կամ անգլերեն, թեև կարող եմ։ Շատ լավ, մինչև հաջորդ հարցին անդրադառնալը հիշեցնեմ եւ ձեր ժիրայր եւ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց անմիջապես հետո, այցելելով chainspasum.com կայքը։ Նաեւ մեր հեռուստադիտողը եւ դուք կարող եք հետեւել մեզ մեր Instagram-յան էջում, մեր մոտակա հայտարարությունների մասին։ Այո։ Ինֆորմացիա եւ ընդհանրապես մեր մասին։ Ես հետեւում։ Շնորհակալություն։ Գնացինք։ Գնացինք առաջ։ Գալիս ենք մեծ հյուրասենյակ։ Էլի, այստեղ առանձնապես շատ ժամանակ չենք անցկացնում, հիմնականում այստեղ դատարկ է լինում։ Ցուրտ է այստեղ։ Այո, այստեղ բավական հով է։ Չգիտեմ, էլի նկարները նվիրել են։ Այստեղ առանձնատուկ հետաքրքիր բան չկա, ու հա, շատ մի կարևոր բան եմ ուզում շեշտել, քանի որ տունը իմը չէ, հետևաբար իմ ճաշակով չէ։ Հա։ Եվ դուք դեմ եք այս ոչի։ Այո, ես առհասարակ չեմ նախընտրում նման խայտաբղետություն, ինչ որ չգիտեմ, աչք ծակող եւ այլն, ավելի շատ նախընտրում եմ մեղմ, հա, ավելի մոդեռն լուծումներով միջավայրեր, որտեղ կարող են լինել օրինակ շատ հետաքրքիր, չգիտեմ, էլեմենտներ, օրինակ սովետական ժամանակաշրջանից կամ ավելի ինչ-որ ռետրո ոճի իրեր, բայց այդպես մի կտոր եւ այլն, հա, այս ամեն ինչը իմ ճաշակով չէ։ Իսկ եթե այդպես է, ժիրայր, դուք չեք պատրաստում առանձնանալ գնալ, կառուցեք ձեր սեփական տունը կամ նոր բնակարան, ձեռք բերեք, վերանորոգեք այնպես, ինչպես դուք եք ցանկանում։ Բնականաբար պլաններ եք։ Հա, այդպիսի պլաններ մտքեր ունեմ, հուսով եմ հնարավորություն կունենամ նաև շուտով իրագործելու։ Եթե հնարավորություն չունեք, կարող եք հետարքիր մի կին գտնել, ով արդեն ունի այդ ամենը, եւ ապրեք նրա հետ, ամուսնանաք, ընտանիք կազմեք։ Դու վստահ ես բոլոր տարբերակներից լավ տեղ եք, ես լավ ուսումնասիրել ես։ Շնորհակալ եմ խորհրդի համար։ Օրինակ ինչպես եք վերաբերվում այդ հանգամանքին, երբ որ տղամարդը գնում է կնոջ տանը ապրելու, տնփեսա է գնում։ Շատ նորմալ։ Ես այն օրինակ, ինչ կա դրանում։ Մրցակցություն չէ, չէ, ով ինչ է վաստակում։ Հիմա այդ կինը կարող է լավ ժառանգություն է ստացել կամ լավ գործ ունի։ Այո, կարող է լավ գործ ունի, որ ավելի շատ է վարձատրվում, քան տվյալ տղամարդին, չկա դրանում։ Ոչինչ։
Ոչ, մի խնդիր։ Ուղղակի այդ մեր կարծրատիպային մոտեցումներն են, հա՞, ադաթական ինչ-որ։ Շատ երջանիկ ընտանիքներ գիտեմ, հայերի ընտանիքների դեպ, որ կինը ուղղակի ավելի հաջողակ է եւ բարձրացնում է իր տղամարդուն։ Դա պետք է բնականաբար լինի երկկողմանի, չի կարող մեկը քեզ քաշել, մեկը փորձի բարձրացնել, բայց ելի եմ ասում, դրանք մեր, չգիտեմ, ազգային արժեքներ եւ այլն, դրանց հետ որևէ առնչություն չունեն, դրանք ընդհանրապես հորինված են եղել մարդկանց կաշկանդելու համար, որովհետեւ մեր պատրիարխալ հասարակության մեջ ոչ միայն կանայք են ուժում, այլ նաեւ մեծապես տղամարդիկ, հենց այդ կառուցակարգերից։ Օրինակ հիմա շատերը այ տեսնելու են կադրում ականջ օղը եւ ասել են, ես չեմ հասկանում, սա ինչ է, չեն ընդունելու շատերը։ Շատերը տեսնում են եթերում ինձ ականջով, դրսում են տեսնում, որովհետեւ տարօրինակ արձագանք չկա ու ինչ հետաք է, բայց դուք այսպես վտանգավոր ագրեսիվ թաղամասում եք ապրում։ Ագրեսիվ։ Չէ, այդպես չէ։ Գալուց մասին այն կողմը։ Չէ, ագրեսիա չկա։ Նորից եմ ասում, շատ կարևոր է, թե դու ինչպես ես անում, հա, ինչպես ես ինքնադրսևորվում, դրան մարդիկ քեզ չափեն քո գործողություններով ու իրենց նկատմամբ վերաբերմունքից։ Եթե դու դիմացինին հարգանքով ես վերաբերվում, մարդը նույն ձևով քեզ վերադարձնում է ու չի կարչում այնպիսի բաներից, որոնք գուցե իր համար նորություն են, հա։ Այդ քեզ որոշակի, այսպես ասեմ, մեր հասարակության համար ինդուլգենցիա է տալիս։ Հասկացա, մի հարց էստեղ տամ եւ գնանք առաջ, հա։ Հա։ Ինչու՞ չեք այ լամպերը ավելացնում։ Եվ այստեղ նայեք, պակաս են լամպերը, եւ այստեղ են պակաս։ Այստեղ մարդ չի լինում գրեթե, այստեղ համել լուսավոր է, լուր ավելացնենք, այստեղ հնարավորության բան նկատառումներով, հա։ Դե չեմ կարող ասել, մարդ չի լինում, դրա համար առանձնապես ուշադրությունը չկա։ Այս իմ հիմնական սենյակը, այստեղ համաշխարհում։ Իրերս ես չգիտեմ միշտ որտեղ դասավորեմ, դրա համար իրանք միշտ արկղերի մեջ են։ Ինչ է այս արկղը։ Վրաները գրված են։ Նկարահանումների իրեր, ձմեռային կոշիկներ, ձմեռային կոշիկներ, աշուն ձմեռ իրեր, մի խոսքով խառը բաներ է։ Եպ, այս արխերը ինձ ծանոթ են, որովհետև իմ բարեկամները նույնպես ինձ Միացյալ Նահանգներից միշտ ուղարկում են տարբեր պետական, հիմնականում պետական իրեր, ով է ձեզ Միացյալ Նահանգներից օգնում։ Չէ, օգնություն աստված է, դեռ չի ձևակերպի։ Նվերներ ուղարկում, լավ։ Ահա, եղել են եւ կան մարդիկ, որոնք ինձ բարբերաբար փորձում են հաճելի պահեր մատուցել եւ ինչ-որ բաներ են ուղարկում, ինչի համար ես շատ շնորհակալ եմ ու ինձ բավականին դրանից լավ եմ զգում։ Դե ծառայությունը թանկացել է բավականին։ Հա, ես տեղյակ չեմ ճիշտ ասած գներից։ Քիչ ճունեցեք, Հայաստան են ուղարկում, օգնում են եւ այլն, ինչ եք թանկացել։ Այդ հլը լավ է, բայց երբ որ կարողա գնաս մի կտոր, չգիտեմ, ադապտեր վերցնելու Maxine-ից եւ քո ամբողջ օր անցկացնես Maxine-ում, այ այդ ամենավատը։ Հետո այդ բանը մտածում ես, ասում ես, լավ, մարդստեղ օրինակ մի հատ փոքր բիզնես անում, ինչ որ բան է ներկրում այդ բիզնեսի համար, շապատներով մնում ամաքսային։ Չէ, չհասկացա, բան չփոխվեց Հայաստանում այս վերջին 4 տարվա ընթացքում։ Գուցե ինչ որ բան փոխվել է, բայց Maxine-ում իմ փորձառությունը բաղականին վատ է եղել, որովհետև ես այս մի կտոր բանը վերցնելու համար այնտեղ անցկացրել եմ մի ամբողջ օր ու չեմ կարողացել վերցնել, քանի որ ժամը 6-ն էր արդեն։ Ճանապարհային ոստիկանությունը փոխվել է, ին վարտական իրավունք հարկավոր էր փոխել, ընդամենը տևեց 32 րոպե։ Դե Maxine-ում process-ը։ Չգիտեմ, Maxine-ում դա էլպեսի խնդիրներ կան, ավելի բյուրոկրատական, չգիտեմ։ Չեմ հասկանում ու մանավանդ պայմանավորված նաև ԵԱՏՄ կոչվող անհասկանալի բլոկի հետ, էլի լիքը խնդիրներ են առաջանում։ Ժամացույցի հավաքածում։ Հա, սրանք մի մասն են, ավելի շատեր ունեմ, ժամացույց շատ եմ սիրում, կրում եմ անպայման, օծանելիք եմ շատ սիրում, սիրում եմ արծաթ։ Հայաստանի դրոշը գավաթի մեջ։ Այո, հա, իդեպ մի պատմություն պատմեմ ես գավաթի մասին։ Գավաթը Շուշիի Սուրբ Ղազանչեցոց եկեղեցուց է։ Պատերազմի ժամանակ վերջին անգամ, որ հնարավորություն ենք ունեցել նոյեմբերի 5-ին թե 6-ին լինել այնտեղ, եկեղեցին էլի թիրախավորված էր եւ շուրջ բոլորը պայթում էր, գավաթը այդպես բակում ընկել էր ու բոլորը ինչ-որ խառը վիճակում էին, վերցրեցինք այս գավաթը։ Այդպես իրեն որպես հիշողություն պահում եմ, համ վերցրեցի, համ մտածում եմ, ես շատ սխալ բան եմ անում, բայց հետո երբ եկավ նոյեմբերի 9-ը, հասկացա, 9-ը հասկացա, որ արժեր գուցե այնտեղ ինչ տեսնում ես հավաքել։ Պետք է հանձնել մեր համապատասխան մարմինների։ Գուցե դեռ չեմ, գուցե ձեր հաղորդումից հետո ինձ կխնդրեն այն վերադարձնել, բայց դժվար է համաձայնության գալ։ Դստալի ձեռքերում եմ, մի խոսքով։ Այո։
Այդպես, այստեղ էլի, չգիտեմ, ինձ մոտ ամեն շատ խառն է, էլի, ես տեղ չունեմ ինչ-որ բաներ դնելու, բայց իրա ժամանակն է, որ դուք ձեր առանձնատունը կամ բնակարանը ձեռք բերեք։ Առանձնատուն շատ կուզենայի, բայց հողամաս ունենք, որը, չգիտեմ, հնարավորություն տալիս է, չգիտեմ, այնտեղ գուցե ինչ-որ մի օր արդեն հնարավորությունների դեպքում կունենա մի փոքրիկ ինչ-որ առանձնատուն։ Որտեղ է գտնվում այդ հողամասը։ Կճկնեմ այնտեղ։ Ինչպես ընդունված է ասել, Զանգվի ձորում։ Գնանք այնտեղ։ Գնացինք։ Ձեր հողամաս եւ տեսնենք թե ինչ է նախատեսում այնտեղ, հետո երբ որ արդեն կառուցեք, կգանք կրկին կբացահայտենք։ Գնանք։ Համաձայն եք։ Այո։ Դե գնացինք։ Գնացինք։ Ջիրայս, ինչ կուժ է, կարծես բավականին հին է։ Այո, ասում եմ, բավականին հին է, քանի որ մենք ապրում ենք առաջին քաղաքակրթությունից մեկի ուրարտուի տարածքում, մեր գարաժում փորելու ժամանակ ենք գտել։ Լուր։ Այո, եւ քանի մետր է փորը։ Չեմ հիշում, բայց բավականին խորն է այնտեղ, մի 2 քանի մոտ 3 կլինի, ու նաեւ կմախք կար։ Ինչ կմախք, որի կողքը էս կուժն էր դրված։ Այդպես, ես շատ փոքր էի այդ ժամանակ, կուժը պահպանել եմ, քանի որ նման իրերի մեծ սիրահար եմ, կմախքի ճակատագրից տեղյակ չեմ, ճիշտ ասած։ Դուք ձեր աչքերով տեսակ այդ ամենը։ Մենք մեր աչքերով տեսանք։ Վախ եւ այլն, վախի զգացողը հետաքրքրություն էր։ Գիշերը երազ։ Մենք փոքր ժամանակ Կարմիր բլուրում անգամ գնում ենք, պեղումներ էինք անում, կտորներ էինք գտնում, նման ու այդպեսի բաներ, շատ ուրախ եմ, որ սա այսպես պահպանվել է ու միշտ մնալու է այստեղ, կարծում եմ։ Արժեքավոր բան է, սիրում եմ։ Շատ լավ։ Գնացինք։ Գնացինք։ Եվ այսպես Ջիրայր։ Այո։ Գտնվում ենք մեր հողամասում։ Հողամասը դե Երևանում է, Զանգվի ափին, Հրազդան գետի։ Իդեպ Սուրեն, սա եւս պատմական վայր է, ինչպես գիտես, ապերը դիմացի սարի նկատի ունեք։ Դա եւս։ Ինչպես գիտեք, սա բնականաբար արհեստական ջրամբար է եղել, սարքել են։ Դեռ շատ վաղուց, երբ որ այստեղ եղել է Ուրարտուն, այս ջրամբարը սարքել են, հետագայում դե մենք բոլորս անվանում ենք Հրազդան գետ, Հրազդանի կիրճ, Հրազդանի կիրճի։ Զարմանում եմ, ինչպես կարելի է այսպես խոզ լինել, էլի, այսպես դե փնթի եւ աղբն է դել այստեղ։ Ու ամենազարմանալին գիտես որն է, որ մարդիկ այնտեղ ապրում են ու աղբը հենց գցում են դիմացը։ Մի խոսքով, տեղը էլի պատմական է։ Այստեղ ժամանակ առ ժամանակ հավաքվում ենք ընկերներով, բարեկամներով, լավ ժամանակ ենք անցկացնում, խորոված եւ այլն, մրգեր ունենք շատ համեր։ Ծիրան։ Այո, ոչ միայն ծիրան, շատ-շատ մրգեր ունենք։ Իսկ ո՞վ է այստեղ մշակում, ջրում։ Մեծամասամբ պապաս, ես առանձնապես ժամանակ էլ չունեմ։ Հայրս գրեթե միշտ էստեղ է լինում, միշտ ու զբաղվում է ամբողջ ինքնա սարքել, ինքնա խնամել, ինքնա մեծացրել, ու որստեղ տեսնում ես հիմա ասենց ուղիղ, հա, էս էլի ասենց ձորի նման էր, ամբողջությամբ երկար տարիների ընթացքում ինքնա հարթացրել։ Որտեղ եք նախատեսում այդ տունը, որը որ պիտի կառուցեք։ Ես այդ ընդամենը զուտ էս պահին ինչ-որ փոքր ցանկություն է։ Եթե ստացվի, այստեղ շատ կուզեմ։ Ու գետը, այս Հրազդանը, ու ես մտածում եմ, որ արժի անել անպայման այսպես մեծ պատշգամբ հենց դեպի գետի վրա, քանի որ գարնանը, երբ գետը հալոց քելնում, ավելի վարարում է, բաղականին բարձրանում է, ու ժամանակին այստեղ էս պատերը եւ այլը չկար, պապասա էլի արել, ուրեմն գետը երբ վարարում էր, լծվում էր այստեղ, ու հենց իջնում էր գետը, այստեղ լիքը ձուկ, լիքը։ Բայց հետո մարդիկ կային, որ արգելեցին ժամանակի ընթացքում, տոկով ձուկ էին բռնում, դեպք եղավ, որ մի անչափահաս երեխայի մահացավ։ Բարձր։ Այս ամենը իսկապես կարող է դրախտավայր դառնալ։ Այո։ Եթե ցանկության դեպքում էլի ջանք ու աշխատանք ներդրվի, իրականում հողամասը շատ-շատ մեծ է, վերևում էլ ներքևում էլ բավականին երկար էսպես ձգվում է, ու այդպես մեկ-մեկ երբ որ ուզում ես սենց առանձնանաս փախչես բոլորից, բայց քաղաքից դուրս սենց երկար քշելու հավես էլ չես ունենում, կարող ես գալ էստեղ քո համար նստել, մենակ մնալ, օրորվել, մտքերով ընկնել, եսին։ Այո, հիանալի է այստեղ։
Հիմա հասկանում եմ, թե ձեր մայրիկը մեր հետևից ինչու էր ասում, տոպրակներ վերցրեք, տոպրակներ վերցրեք. Մրգեր հավաքելու։ Շատ առատ է բերքը, իսկ ինչ է կանելու այս բերքի հետ։ Բերքը բնականաբար չենք վաճառում, հավաքում ենք, տանը սովորաբար միշտ, նախկինում հա հիմա այդքան էլ չէ, հազվագյուտ ինչ-որ բաներ, որոնք շատ ենք սիրում, դե երբ գալիս ենք այստեղ ժամանակ անցկացնելու, բնականաբար մենակ չեն գալիս, մեզ հետ էլի մարդիկ են, մարդիկ քաղում են, տանում են, այդպես էլի։ Ջիրայց մեկնաբան լինելը ձեզ համար դա միտք շարունակեք։ Մեկնաբան լինելը ինձ համար առաջին հերթին ինքնարտահայտման միջոց է։ Ընդամենը։ Դա կարևոր բան է։ Ում հետ կցանկանայք զրուցել նախընտրելի հյուրը համաշխարհային մեծությունների մասն են խոսում։ Օ, այս պահին երևի ամենա թրենդային կերպարներից մեկին կասեմ, գուցե Պուտինին։ Ահա, եւ որոնք են այն երեք հարցերը, որ կուղեիք նրան։ Երևի կհարցնեմ դեռ որքան երկար։ Այո։ Դուք անմահ եք, թե ո՞ր։ Եվ արդյոք ունեք կրկնօրինակ։ Չէ, դա կես կատա, կես լուրջ։ Առաջին հարցը այդ կլինի, թե որքան երկար։ Երկրորդը ինձ թվում է ավելի անձնական բնույթի հարցեր, որովհետև նման հարցերով են մարդիկ ավելի շատ բացահայտվում կամ ավելի լավ է ճանաչում մարդկանց, հա, քան ցենց բուն իրենց գործունեությամբ, որովհետև իրենց գործունեությունը տեսնում ես հնարավոր է, եթե դա հանրայինը։ Երրորդ հարց չկա։ Երրորդ հարց կլիներ, ես բան չկա մտքիս։ Իսկ Էրդողանի կամ Ալիևի ցանկություն չկա։ Ստան նրանց ավելի սուր հարցեր կա գողել։ Բնականաբար դե Պուտինին էլ ոչ պակաս, բայց Էրդողանին եւ Ալիևին ուտքան ինչ-որ չեմ էլ մտածել, հա, իրենց մասին։ Իմ մտքով է չերանցեմ, նոր անցա, որ երեքից է կարելի հարցազրույց անել։ Միաժամանակ։ Միաժամանակ։ Top show։ Շատ լավ, տեղափոխվենք, հա, երևի թե մի այլ վայր։ Ծիրանն է։ Ահա, գնացինք, տեսնենք այնտեղ ինչ ունենք։ Իսկապես լավ վայր է, եւ երբ խաղողը հասնի, համեցեք, եթե սիրում եք, խորոված կանենք։ Շատ լավ, շնորհակալություն։ Ես կարծում եմ, դուք այստեղ շատ լավ երեկոներ ունեցել եք, բուրըն քննարկումներ են տեղի ունեցել։ Անպայման, առանց դրա չի լինում։ Այն երևույթի վերաբերյալ։ Սա էլ ծիրանն է, որը որ արդեն հասնում եւ թափում է, չեք հավաքում։ Այո։ Դե ինչ արած, շատ է։ Շատ լավ, ջիրայթ է, ռոմանտիկ հարց տամ ձեզ։ Համեց։ Ինչպիսին կցանկանայք Հայաստանը տեսնել 3 տարի անց։ Շատ կարճ ժամանակ ես նշում, թող իմ պատասխանը լինի էլ ավելի ռոմանտիկ, ավելի ազատ, ավելի կայացած, ավելի ինքնավստահ, ավելի հանդուրժող, ավելի շատ իմացող, թե ինքն ինչ է ուզում, և ավելի շատ մարդակենտրոն։ Ավելի մեծ տարածքով նայ։ Դե կարևոր չէ։ Դե բնականաբար կարևոր է։ Էն էլ ինչ որ կա, որ մնա, մեծ բան է երևի։ Երբ ես մտածել եք երբևիցե Հայաստանից տեղափոխվել այլ երկիր բացել, թե։ Չեմ մտածել դրա մասին։ Հա, մտքի ցայրով միշտ էլ անցնում է բոլորի բնականաբար, մասնավորապես հիասթափությունների ժամանակ, բայց որ ասեմ հաստատուն միտք եմ ունեցել, ինչ որ բաներ պլանավորել, չէ, երբեք չի եղել ու ես ինձ բացառապես այստեղ եմ տեսնում, ես շատ եմ սիրում Հայաստանը, դրա համար չգիտեմ, փորձ ունեցել եմ երկար ժամանակով դրսում ապրելու, բայց միշտ վերադարձել եմ ու կարծում եմ իմ տեղը հենց այստեղ է։ Եվս մեկ հարց եւ կհամանափակվենք։ Դուք շատ ակտիվ գործունեություն եք ծավալել պատերազմի ընթացքում, մենք մեկ անգամ չէ, որ հանդիպել ենք այնտեղ միասին։ Պատերազմից հետո երբևիցե առիթ ունեցել եք լինել Արցախում։ Պատերազմից հետո առիթ չեմ ունեցել, առիթ ունեցել եմ, ցանկություն չեմ ունեցել լինեմ Արցախում, գուցե հոգեպես դեռ պատրաստ չեմ այնտեղ լինելու, չգիտեմ, մենք շուտով նկարահանումներ ենք անելու սահմանային հատվածներում, բայց դեռ սահմանափակվելու եմ Հայաստանի տարածքով, Արցախի մասին դեռ պատրաստ չեմ։ Առաջարկում եմ մոտ ապագայում միասին մեկնենք Արցախ։ Սիրով։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Շատ հետաքրքիր էր։ Ես եմ շնորհակալ։ Լսում եմ ձեզ, Դավիթ։ Շնորհակալություն Ժիրայրին ջերմ ընդունելության համար, և տեսնում ես ինչ լավ է, երբ
մարդ իր գողտրիկ կանանչ անկյունը ունի սրան։ Այնուամենայնիվ երևի թե ամեն մեկս մի 20 մեր ծառ պետք է ունենանք։ Դավիթ, դուք տնկել եք ձեր ծառերը։ Այո, իհարկե։ Քանի ծառ եք տնկել։ Դե ամեն 5 շաբթի եւ 2 շաբթի օրերը։ 2 ծառ տնկում եք։ 20 ծառ եմ ջրում, որոնք արդեն տարիներ շարունակ տնկած աճում են սուրեն։ Եվ պետք է խնամել, իհարկե, միայն տնկելով գործը չի կարող սահմանափակվել։ Ես նոր նախագիծ եմ մտածել, շուտով կլսեք դրա մասին, Դավիթ։ Շատ հետաքրքիր նախագիծ է Երևանը կանաչ դարձնելու։ Այնպես որ ընտրեք ինձ։ Նախընտրական կարո ստացվեց, բայց Դավիթ, բայց Ժիրայր Ոսկանյանի մասին մոռացանք սորեն։ Ճիշտ է։ Չէ, դուք շնորհակալություն հայտնեցիք Դավիթ Ժիրայրին, դե Ժիրայրի հետ անընդհատ կապը կա, այո, անընդհատ այսպես մոռանում ենք, որ հերոստատիտովի համար ենք աշխատում։ Ձեզ հետ Շահվերդյան։ Նկատի ունեք, շատ է խոսում եմ, փակենք, հա, փակումը։ Եվ Դավիթ Վարդանյան, շնորհակալություն Ժիրայր, ցտեսություն։